Ազգային ապտանցության ծառայությունում քրեական գործը հարուցվել Քոչարյանա Սերժական ռեժիմի կողք կար առուն դեմք երկար տարիների նախարար եւ դեսպան եղած Անդրանիկ Մանուկյանի նկատմամբ։ Ինչ է ծած հայտնվել։ Ազգային ապտանցության ծառայությունը զբաղվում է 2010-ից 2018 թվականների ընթացքում Ուկրաինայում ՀՀ արտակարգ եւ լիազոր դեսպանի պաշտոնে զբաղեցրած Անդրանիկ Մանուկյանի հartsով Armlur.am-ին հասած տեղեկությունների համաձայն ԱԱԾ-ի ու մասնավորապես քննվում է այն հանգամանքը, որ Անդրանիկ Մանուկյանը հանրային ծառայության մասին ՀՀ օրենքով հանդիսանալով հայտարարագրեր ներկայացնելու պարտականություն ունեցող հայացուական աշտոնց բաղացնող Անձ 2017 թվականի փետրվարի 17-ին երկու գործարքով միավորի գինը 10000 դրամով անձամբ ձեռբերելով Ամիրա պլազա է ՀԲ ընդհանուր 925.600.000 ՀՀ դրամ արժողությամբ 92560 հատ արժեթղթեր ཐակտծրել է հայտարարագրման յետակա Վերանշvastavialnera nshvas gortsarknei veraberialtvyalnerich i nerkayatsrel haytararartu pashtonatar anzi 2017 tvakanin guykhi partakanutyunner datartsnelu orva 2018 tvakanin septemberi 3-i drutyam p'arkaguykhi yekamutneri yev p'okhkapaktsvats anzan's veraberial 2018 tvakanin septemberi 24-in hh koruptsiay kanxargelman haznajoyov nerkayatsrats tarekan haytararagerum inchpes nay verchin haytararagrum hishalguykhi veraberial nerkayatsrelak yes tvialner vorpes aitarjetghttei zergberman arshek haytararagrelov 32 million ՀՀ դրամ, որը հանգեցրել է առանձնապես խոշոր չափերով 893.600.000 ՀՀ դրամ արժողության գույքի չհայտարարագրումը։ Թագուհի Թոմասյանի Սուպերմեն եղբայրը մենակով գարեջրի ցորցարան է աշխատեցնում եւ ամսական 1000 լիտր գարեջուր արտադրում։ ՊԵԿ-ը չի քննում հարկեր targetContext ԱԺ պատգամավորն եմ խմբակցության աջակմամո որ ԱԺ մարդու իրավունքների պաշտպանության շարժական հանձնաժողովի նախագահ Թագուիտ Թովմասյանի եղբայրը Պետրոս Թովմասյանը 2016 թվականից զբաղվում է գարեջրի արտադրությամբ։ Նրան է պատկանում Thomas Beer գարեջրի արտադրությունը։ Արտադրության Facebook-յան էջից կարելի է դատել, որ բավական մեծ ցավալների մասին է խոսք հարթադրանքը վաճառվում է համանուն ֆիրմայի խանութում, այլ խանութերում, Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում ընկերությունը մասնակցում է գարեջրի փառատոների եւ այլն։ Civic կայքի տեղեկություններ հասել, որ ՊԵԿ-ի քննչական վարչությունում նախաքանննական քննություն է տարվում Թագուհի Թոմասյանի եղբոր Պետրոս Թոմասյանի անունով գրանցված Թոմաս Գարեջրի գործարանի եւ ֆիրմային խանութի կողմից 5 տարի շարունակ 2016-ից 2021 թվականների ընթացքում ընդհանուր 1 վարչու աշխատող ձևակերպելու արտոնքով՝ 70 միլիոն դրամի չափ հարկից խուսափելու եւ պետությանը վնաս պատճառելու վերաբերյալ։ Աս նույն տեղեկության Թոմասյանը հովանավորներ ունեցել ՊԵԿ-ում, ինչը նրանույն էլ է տվել տարիներ ՊԵԿ-ը Լրատվական ծառայությունից civic.am-ի հարցմաննի պատասխան փոխանցացին, որ ՊԵԿ-ը քննչական վարչությունում Վարույթուն Թոմաս ՍՊ-ի վերաբերյալ նյութեր չեն նախապատրաստվել եւ չեն նախապատրաստվում քրեական գործ ի քննել եւ չի քննվում։ Ըստ ՊԵԿ-ի, ՀՀՊԵԿ տեղեկատվական բազայում արգա տվյալների համաձայն Թոմաս ՍՊ ընկերությունը 2016-ից 2021 թվականներին ընթացքում ունեցել է մեկ գրանցված աշխատակից։ ՊԵԿ-ը Գործարույթների արթիվ կարույցի լրատվականից նաեւ փոխանցեցին, որ ՊԵԿ-ը միշտ ունեց գայց ծուգումների միջոցով վերելուցական գորտիկների օкնությամբ եւ դիմում բողոքների հիմնան վրա չգրանցված աշխատողի հայտնաբերման ծուգումների միջոցով։ Վերջին փոփոխությունից հետո այդ գործարանը վերապահվել է աշխատանքի եւ առողջապահական տեսչական մարմին։ Ընդ որում գործարանային տեսանկյունից երկու հիմնական տարբերություն կա։ ՊԵԿ-ի համար չգրանցված աշխատողը թակցված հարկ է, որովհետեւ այդ աշխատողը, եթե գրանցվի, իր աշխատավարձը բնականաբար ծույց կտան եւ դրանից հարկերը կհաշվարկվեն։ Այդ կի նպատակը հարկերն է, իսկ առողջապահականի եւ աշխատանքի տեսչության նպատակը ավելի շատ աշխատողների իրավունքների պաշտպանությունն է։ Երբ զանգահարեցինք Թոմաս Գորդրան հերը խոսազանգին պատասխանեց մի աղջիկ՝ մեր հարցերի պատասխանների համար փոխանցելով, տնորենի համարը հետագս քրվեցինք, թե արդյոք ինքնն աշխատից է, սակայն բացահայտական պատասխան չստացանք։ Գորդրանի տնորեն եւ միաց գրանցված աշխատակից Պետրոս Թոմասյանը եւս մեծ հերը խոսազերույցում ասաց, որ 4-5 տարի է ինչ հիմնադրել է ընկերությունը ելելով որ ամսվա կտրվածքով մենակով 1 տոննաի չափ գარეջուր է արտադրում։ Պետրոս Թոմասյանը հաստատեց, որ իր արտադրած գარეջուրը վաճառվում է որոշ խանութներում, օրինակ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում, սակայն առաջիչները չունի առաքումը եւս իրականացնում է անձամբ։ Պաստորեն Պետրոս Թովմասյանը Սուպերմենը եւ Արժանի է գրանցվելու Գինեսի ռեկորդների գրքում։ Տնտեսագետ Ed Art House Consulting ՍՊԸ հիմնադիր Տնորեն Edward Badalianը մեծ հզրույցում ասաց, որ գործնականում այդ օրինակը ֆանտաստիկայի ժանրից է։ Ոնիման բան համարյա հնարավոր չէ։ Դա ֆանտաստիկայի ժանրից է, նման բան միայն մի դեպքում է հնարավոր, երբ ընկերությունը տնորեն ունենա եւ արտադրությունը պատվիրի մեกาլինկերությունից։ Վաճառքը 1 այլ, բայց եթե արտադրությունը կազմակերպում է հենց այդ ընկերությունը, ապա հնարավոր չէ, որ դա մեկաշխատողանի պիտակավորվում է, այսինքն տնօրենը պետք է հասցնի զբաղվել հարկային հաշվետվությունների հարցերով, պետք է հասցնի կազմակերպչական աշխատանքներ վարել, պետք է հասցնի առաքում իրականացնել եւ արտադրելու յուրաքանչյուր շշի վրա մեկ հատ դրոշմապիտակ կպցնել։ Հետևաբար ակնհայտ է, որ դա հնարավոր չէ նկատել զբադալյանը։ Տնտեսագետի խոսքով, եթե ինքը լիներ պԵԿ-ում այդ ընկերության սպասարկողը եւ տեսներ, որ ընկերությունը որոշակի ծավալի շրջանառություն ունի, արտադրող է, բայց ունի մեկ աշխատող, ապա դա իր մեջ Որոշ տեղեկություններով Պետրոս Թոմասյանը բիզնեսում տարիներ շարունակ արտոնյալ պայմաններ ունեցել նախքին անձնմատի լրակրող եւ խմբագիր Թագույի Թոմասյանի կապերի շնորհիվ՝ իդեպ դարսեր Սարգսյանի իշխանության տարիներին Թոմասյանների հայրը նշանակվել էր Սերսարսյանի եղբոր Սաշիկ Սարգսյանի վերահսկողության տակ գտնվող Հրազդան Գազալեցակյանում, որպես հերթափոխի պետ։ Թերևս պատահական չէ, որ ինք ինքը լեկելուց հետո Թագույի Թոմասյանը հայտնվեց հենց պատիվ ունեմ դաշինքում։ Ինչնոր խաղ է սկսում Ադրբեջանը։ Ալիևը գրողայինները տեղափոխում օկուպացված Ղարաբաղ։ Դավիթ Բաբայանը ահազանգում է։ Ադրբեջանը Թուրքիայի հանցագործությամբ գրողայինները ուղարկում Լեռնային Ղարաբաղի օկուպացված տարածք այս մասին news.am-ի թղթակցի հետ զրույցում ասաց Արցախի արտակից գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Աինբանի ցեթо երբ Աфghanistan-ում Թալիբանը վերցրեց իշխանությունը, Ալ-Քայդայի գրոհայիններից մի քանիսը շտապ կարքով տեղակայվեցին Ադրբեջանի կողմից օկուպացված Արցախի հանրապետության տարածքներում։ Դա արվում է Թուրքիայի հետ համատեղ եւ մի քանի նպատակ է հետապնդում։ Բնականաբար Թուրքիան ցանկանում է փրկել իր զինյալների ողնաշարը, որն օգտագործում է՝ տարբեր տարածաշրջաններում հիմնականում մերձավոր Արևելքում։ Լեռնային Ղարաբաղի օկուպացված տարածքներում գրոհայինների տեղակայումը լուրջ խնդիրներ կստեղծի Ռուսաստանի, Ադրբեջանի վրա այս շրջաններում արդեն կան բազմաթիվ միջազգային եւ ահաբեկչական խմբավորումներ, որոնք իրականում չեն վերահսկվում Բաքվի կողմից, բայց վերահսկվում են Թուրքիայի կողմից։ Այս փիսով Թուրքիան ամրապնդում է իր դիրքերն Ադրբեջանում։ Չնայած եղբայրության մեկ ժողովուրդ երկու պետության մասին ցարքախոսներին Թուրքիան ուժային լծակներ օգտագործում, որբեսի եղբայրը չվերանայի իր եղբայրական հարաբերությունները Անկարայի առաջադրանքի հարցում, մենք տեսնում ենք խորապես մտածված աշխարհակաղակական գից, որտեղ ակտիվորեն օգտագործվում են արմատական ահաբեկչական ուժեր։ Տեղի ունեցողը ինչ որ կերպ ཐակցնելու համար տեղեկություններն տարածում Լեռնեի Ղարաբաղի օկուպացված հատվածի փար-աֆղանցի փախստականների աջակցող մասին։ Բոլորս էլ գիտենք, որ Աֆղանստանի փախստականները նախնջ այն կերպ համագործակցել են արևմտյան կոալիցիայի ու հետ ունեն մտոչումներ որոնք տարբերվում են Աֆղանստանում հասարակական կարգի եւ պետական շինության հարցում Թալիբանի մտոչումներից եւ նրան կանելիք ունեն Ադրբեջանում հատկապես օկուպացված տարածքներում որտեղ Ադրբեջանը ոչինչ հաստում է ամենից այդ տարածքները վերაცում է պլաստդարմի հետեւաբար անրաժեշտ է որ այս տեղեկությունները վերստուգեն միջազգային կարգիծները եւ շահագրգիր պետությունների համապատասխան կարգիծները հաշվի առնելով թե գায়ունությանն ու անվտանգությանը ինսպարնալիք է ներգրացնում գրողայինների այս տեղափոխումը Իլհամ Ալիևի ռեժիմը սկսում է վճարել պատերազմական հançագործությունների եւ ագրեսիայի համար։ Աշխարի բոլոր հայերին կոչ եմ անում, որ Սերժ Թանկյան։ Իլհամ Ալիևի ռեժիմը սկսում է վճարել պատերազմական հançագործությունների ու ագրեսիայի համար։ Աշխարի բոլոր հայերին կոչ եմ անում, որ Սերժ Թանկյանը գրում է։ Ամերիկահայ հայ հայտնի ռոք երաժիշտ System of a Down-ի ռոք խմբի մենեջերի Սերժ Թանկյանը